Մենք եկեղեցում գիտենք Աստված Տեր է, Հիսուսը փրկիչ է, Հիսուսը արյուն է թափել մեր ամեն մեկի համար, բայց ավելի ավելի Տիրոջ խոսքի մեջ խորանալով տեսնում եմ մի կարևոր բան։ Մենք ավելի ավելի ունենք կարիք հասկանալու նրան, ճանաչելու նրան եւ իրավունք տալու մեր փրկչին մեր կյանքերի մեջ։ Շատ անգամ քրիստոնյաների հավատքը սահմանափակվում է այն գիտակցությամբ, որ երկնքում Աստված կա։ Բայց իրականում Աստված մեզ կանչել է ավելի ավելի մեծ նպատակի եւ ամենակարևորը ավելի ավելի մեծ Աստված ճանաչողության համար։ Բայց գիտեք, փոփոխությունը մեր կյանքի մեջ գալիս է այն ժամանակ, երբ որ մենք անկեղծորեն կանգնում ենք Տիրոջ առաջ ու ասում ենք. «Տեր, այս խոսքը հենց իմ համար է։ Այս խոսքը հենց իմ համար է»։ Ու Աստված ուղղակի խոսում է իր եկեղեցու հետ ասելով, որ իմաստունը իր իմաստությամբ թող չպարծենա, այլ պարծեցողը թող պարծենա նրանով, որ հասկանում եւ ճանաչում է ինձ, որ ես եմ Տերը։ Երեք կարևոր սկզբունք, որ Աստված տալիս է մեզ, երբ որ մենք Աստծուն ճանաչում ենք։ Աստված երկրի վրա անում է արդարություն, իրավունք եւ ողորմություն։ Եվ իր ամեն մի զավակին կանչել է աստվածային սկզբունքներով ապրելու համար։ Ու այս երեք սկզբունքը իրար հավասարակշռող սկզբունքներ են։ Մեզ ճիշտ աստվածային դիրքի մեջ պահող սկզբունքներ են։